Հարգելի տիկին Նաղդալյան, իմ ձեռքին է երկու նախագիծ, կառավարության նիստից հետո, օրենքների երկու փաթեթ, որոնք տարբերվում են իրարից երեք օրենքներով, երեք հարկային տնտեսական օրենքներով, և սա է ապացույց այն բանի, ես հիմա կասեմ, որ սա ծածկադմփոցով է այս երեք օրենքը բերվել։ Այդ երեք օրենքները, որոնք ընդհանրապես երեք են եկել, առաջին տեղում հայտնվեցին։ Մեզ ներկայացված է 15 օրենք և 5 պայմանագիր, հերթականությունը մենք քննարկել ենք առաջվա նախագծով, առաջի փաստաթղթով, երեկվա վիճակով, այս երեք օրենքը, եկան ոչ թե միացան այն 15 օրենքներին, ասենք ոչից կարող էր ավելանալ, հենց առաջին երեք օրենք են դարձել։ Սա նշանակում է, որ խնդիրը դրված է եղել այսպես, որ խորհրդանը չհասցնի մանրամասն քննարկել։ Դուք ասում եք, ապրիլից այս օրենքի նախագծերը կան, ճիշտ եք ասում, ապրիլից 170 օրենք կա նախագծերի ձևով, բայց մենք քննարկում ենք այդ շատության մեջ այն օրենքները, որը քարորիա է մտնում, ոչ մի պատգամավոր չի կարող 170 օրենքնել, նայել և իր եզրակացություն նախապես պատրաստել։ Եվ երկրորդ արգումենտը ձեր ասացի հետ կապված, այն երկու փաստաթղթերը, որ կոչվում է տեխնիկական ազդեցության փաստաթուղթ և իրավական ազդեցության, ոչ այն ժամանակ կար, ոչ հիմա կար, բայց դա օրենքի պահանջ է։ Օրենքի պահանջ է, որ այդ փաստաթղթերով օրենքը որպես նախագիծ պետք է գա ազգային ժողով մտնի։ Եվ մյուսը, այդ արդեն ասեցի, կառավարության հաստատած ցուցակ կա, երկու հատ հաստատած ցուցակ։ Մենք որով ենք աշխատում։ Հովիկ Աբրամյանը, որ այստեղ էր, Տիգրան Սարգսյանին սպանդի են ենթարկում այս ձևի խախտումների համար։ Հիմա ազգային ժողովի նախագահը գնաց կառավարություն, անում է նույն բանը, ինչի համար ինքը Տիգրան Սարգսյանին մեղադրում էր։ Ես հանրապետական կուսակցության իմ ծանոթ ընկերներին հարցրել եմ, տեղյակ եք այս օրենքից, ձեզ մարդիկ էլ չեն տեղյակ։ Ախր կառավարությունը հիմա ոչ միայն արհամարհում է, ասենք թե միշտ այդպես ուզում անդիմությանը, այլ հենց իր ակուսակիցներին անհարմար վիճակի մեջ առնում։ Այս մարդիկ չեն հասցրել կարդալ, չեն հասցրել քննարկել մանրամասը։ Այն դեպքում իսկապես սա հեղափոխական նախագիծ է։ Այս նախագիծը վերաբերում է մի ամբողջ լուրջ զանգվածի, որ ամեն տարի գնում է այլ երկրներ աշխատելու։ Առնվազն մենք գիտենք 100,000 մարդ գնում է աշխատանքային իմիգրացիայի, 50,000-ը հետ է վերադառնում։ Հիմա այս 50,000 հետեկողը, որը գնացել է Ռուսաստան աշխատելա, աշխատելուա չգա։ Աշխատելուա, նա վերջին հաշվով այսպես է, չէ՞ իրականություն։ Նա փախել է մեր իրականությունից, մեր օրենքներից, մեր աշխատանք չունենալու հնարավորությունից, մեր կառավարության տնտեսական քաղաքականությունից։ Հիմա դու նրան ասում ես, ես քեզ թողում եմ գնաս, բայց վերջին կոստյումդ էլ հանելու եմ, նոր ես գնալու։ Այս մարդկանց մոտ առաջանալու է քաղաքացիությունից հրաժարվելու վիճակ։ Այս մարդիկ ոչ թե կուզեն նորից քո այդ գործարքի մեջ մտնել, կոռուպցիոն ռիսկերի մեջ, օրինական ռիսկերի մեջ, ինքը Ռուսաստան կարող է իր հարցերը կազմակերպման ոչ մի հարկ էլ չի մուծում։ Դու սրանով նպաստելու ես ոչ միայն նրա հետ չգալուն, այլ նույնիսկ կրկնում եմ քաղաքացիությունից հրաժարվելուն։ Սրանով է հիմնավորված, թե ինչու այս օրենքը կարող է մեր արտագաղթին նպաստել։ Արդեն որերորդ անգամ ես լսում եմ մեր իշխանությունների կողմից, որ պետք է միգրացիոն հոսքերը կարգավորել, աշխատանքային հոսքերը կարգավորել, ժողովուրդ ոչ թե միգրացիանա պետք կարգավորել, ոչ թե այդ մարդկանց հարկերը մուծելնա կարգավորել, այդ պայմաններ ստեղծել, որ չգնան։ Սրա մասին բացարձակ չի արում, 27,000 մարդ այս տարի գնացելա, հիմա այսօր ենք հետ աշխատի, տեսեք ինչ ա լինելու։ Ես արդեն գիտեմ այն անուն ազգանունները, ովքեր այդ ռեզիդենտ կազմակերպությունները ստեղծելու են, արդյունքում տեսեք ինչ է ստացվելու։ Ուրեմն ստեղծվելու են կներեք բարիս համար հանրապետական փոդրաչիներ, հիմա ազատ էր, չէ՞, ամեն գյուղում կարար մեկը լիներ մի հատ փոդրաչի, կազմակերպիչ, մարդահավաք, որ հավաքում էր, տանում էր, բերում էր, աշխատանքներ կարգավորում։ Հիմա ստեղծվել են իրավաբանական մի քանի անձիկ, մեծ մոնոպոլ տնտեսական օլիգարխների կողմից ստեղծվելու են ռեզիդենտներ, և այս մարդկանց ոնց որ ամառու բաժանելուս տաքսիստներին ասում են, եթե չունենա, գային կկանգնացնի, 100-ը ծիծաղում էր, 10-ը հավատում էր։ Հիմա այս մարդիկ զգալու են, որ Հայաստանի իշխանությունները սանց ինչ-որ հարկ են դնել, և կա կառույց, որ անպայման այդ կառույցով պետք է անցնես։ Կարող արդյունքում են ստեղծել մի հատ աշխատանքային ռոզիսկի խումբ, թե ովքեր չեն գրանցվել այս կազմակերպությունում, Ռուսաստանում աշխատում են։ Կրկնում եմ, կարող 10-ը խնդա այս ամենի վրա, բայց 5-ի վրա ազդի էս ամենը։ Ես ձեզ թվեր ներկայացնեմ, թե ինչու է առաջացել այս օրենքի անհրաժեշտությունը։ Իրանք իհարկե դա չեն ասի։ Վերջ երկու օր առաջ տպած թվերն են։ Հայաստանում 191,000 մարդով պակասել է անցյալ տարվա նկատմամբ աշխատանքային ռեսուրսը։ Անցյալ տարի եղել է 13 թվականին 2,326,000, 14 թվականի պաշտոնական տվյալները
Պաշտոնականը բնական է, որը չի համընկնում շատ հեռու է իրականությունից։ Գործազրկությունը 13 թվականի ամփոփիչում եղել է 16.28%, 14-ի ամփոփիչում 17.68%։ Աջ, իսկ 13-ի եռամսյակի առաջին եռամսյակի եւ 14-ի առաջին եռամսյակի աճը գործազրկության կազմել է 19%։ Պարզ է, որ այս վիճակն է մարդկանց ստիպում դուրս գալ։ Զբաղվածությունը իշնում է, գործազրկությունը բարձրանում է, մարդկային ռեսուրսները պակասում են։ Եվ իշխանություն պետք է գտնի միջոց, որ այս աշխատողը, եթե այստեղ չի աշխատում, արտադրանք չի տալիս, հարկ չի տալիս, բռնի ինքը դուրս գալու պայմաններում էլ ստանա, եկամուտ ստանա։ Կենտրոնացնում եք, ինչ ուզում եք, սա լիբերալ մոտեցում չի։ Այն մերել չերթողը հիշում եք, ասեցի, մերել դեր ինել բերեցիք, կենտրոնացիք, ապրանքների արտահանումը բերեցիք, այդ պրոցեսն անում եք, որտեղ ազատ տնտեսության, ազատ մարդուն աշխատելու հնարավորությունը։ Հիմա էլ այս կստեղծեք մի քանի կազմակերպություն, որոնք պարտադիր, նաև ռուսաստանցիներ, մարդկանց հավաքագրելու են, դառնելու են հանրապետական կարգի կրկնում են փոդրաչիներ։ Եվ լավ, շատ չասեմ, ամփոփեմ հետևյալով, հաջորդ բիզնեսն էլ ասեմ, արեք, մարմնավաճառներ են Հայաստանից բավականին դուրս գալիս և փող են աշխատում։ Լավ բիզնես է, գնացեք օրենք բերեք սրա համար։